Իդեպ վերջին շրջանում Հայաստանի ներքաղաքական կյանքի ամենաուշագրավ իրադարձություններից են ԱՄԿ-ի հրաժարականներն ու պաշտոնանկությունները։ Հրաժարականների շարքը, որ կարծես շքերթի վերածվելու միտումներ է դրսևորում, սկսվեց ուժային երկու կառույցներից՝ ազգային անվտանգության ծառայություն և ոստիկանություն։ Եվ տարօրինակ կերպով տարածում գտավ իշխանության բոլոր մակարդակներում՝ օրենսդիր, երբ մանդատից հրաժարվեց իշխող խմբակցության պատգամավորը, գործադիր, հետո հերթ հասավ տեղական ինքնակառավարման մարմիններին։ Նախորդին հրաժարականի մասին հայտարարեց կենտրոն վարչական շրջանի ղեկավար Վիկտոր Մնացականյանը։ Հատկանշական է, որ գրեթե բոլոր դեպքերում, թերևս մեկ բացառությամբ, իշխանության դուրը շրխկացնելու դեպքեր չեն արձանագրվել։ Ճիշտ հակառակը, պաշտոնից հեռացողների մեծ մասը, եթե ոչ բոլորը, անհրաժեշտ են համարում հատուկ շեշտել քաղաքական բաղադրիչի բացակայությունը։ Կենտրոն վարչական շրջանի ղեկավարն ասաց, թե պաշտոնը թողնելու որոշումը չունի քաղաքական դրդապատճառ և հանդիսանում է բացառապես անձնական որոշում։ Ու զգուշացրեց, թող ոչ ոք չփորձի շահարկել այն քաղաքական նկատառումներով կամ դրա շուրջ դավադրության տեսություններ հյուսել։ Սրան նախորդել էր կադաստրի կոմիտեի ղեկավարի հայտարարությունը նույնանման շեշտադրումներով, և թող ոչ ոք չփորձի ինչ-ինչ քաղաքական նկատառումներով օգտագործել այն։ Հետաքրքիր է, թե ինչու են բոլոր հեռացողները հորդորում իրենց քայլը չկապել քաղաքականության հետ, եթե այն իրականում կապված չէ։ Այս կոչերն ու հորդորներն իհարկե բնավ չխանգարեցին, որ քաղաքական շրջանակները, վերլուծաբանները ու լրագրողները հրաժարականների ու պաշտոնանկությունների զանազան պատճառներ բերեն հիմնավոր կամ անհիմն միջանձնայից մինչև հենց քաղաքական դավադրական։ Այս ամենն ընթերցելն իհարկե հետաքրքիր է, սակայն կարևորը ոչ թե մակերեսին երևացող դրսևորումներն են, այլ շատ ավելի խորքային ու մտահոգիչ մի իրողություն, որն առնչվում է պետական ու տեղական կառավարման ինստիտուտներին և նրանց անխափան աշխատանքին։ Չասենք կադրերն են որոշում ամեն ինչ, բայց կադրերը շատ բան են որոշում։ Առանց այդ կադրերի խափանվում է երկրի կանխատեսելի կայուն զարգացումների տրամաբանությունը։ Կադրային խնդրի արմատական, եթե կուզեք, հեղափոխական լուծումը մնում է իշխանության ամենակարևոր խնդիրներից մեկը։ Խոսքը բնավել անփորձության մասին չէ միայն, խոսքը թիմային աշխատանքի համար պատասխանատու ու դժվար պահերին նավը չլքող կադրերի մասին է։ Լավ մնացեք։